Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, սկսում ենք մեր արդեն իսկ ավանդական դարձած կիրակնօրյա ուղիղ եթերը և այսօր հունվարի 28-ն է և հունվար ամսվա եզրափակիչ կիրակնօրյա եթերն է լինելու, սիրելի բարեկամներ, աստիճանաբար հավաքվեք, այսօր շարունակելու ենք շատ հետաքրքիր թեմաների շուրջ ենք խոսելու, նախ կներկացնեմ փետրվար ամսվա ճգնաժամային փետրվարի կանխատեսումներ, ավելի մանրամասն խոսենք փետրվար ամսվա մասին, նաև կշարունակենք նախորդ եթերի թեման, ես հիշեցնեմ, որ նախորդ կիրակի ես ձեզ ներկայացրեցի Պլուտոնի պարբերաշրջանների հետ կապված հայ ժողովրդի զարգացումը, պատմական զարգացումը, թե ինչպիսի փուլեր է անցել հայ ժողովուրդը կապված Պլուտոն մոլորակի պարբերաշրջանի հետ, հատկապես ջրհոս աստղակերպով նրա տարանցման, ինչու, որովհետև այժմ նույնպես ուրեմն Պլուտոնը մեզ մոտ գտնվում է արդեն իսկ ունվարի 21-ից սկսած, հենց այդ օրներ այդ ուղիղ եթեր հենց ունվարի 21-ին հենց սկսված նա մուտք է գործել ջրհոս արդեն երկրորդ անգամ, և այժմ ես նույնպես կներկացնեմ հայ ժողովրդի քաղաքակրթական կոդերից մեկը, շատ կարևոր հետաքրքիր եթերը լինելու, սիրելի բարեկամներ, գրեք ինչպես է ձայնը, ինչպես է պատկերը, որպեսզի ես հասկանամ, որ մենախոսություն չէ ինձ մոտ, այլ երկխոսություն է, այսինքն երկխոսելու ենք, ինչպես միշտ իմ ուղիղ եթերների ժամանակ ես սիրում եմ նաև կարդալ ձեր մեկնաբանությունները և իմանալ ձեր կարծիքը։ Գրեք ինչպես է ձայնը, ինչպես է պատկերը, նաև գրեք որտեղից եք դիտում այս ուղիղ եթերը, ես գիտեմ, որ 40 երկրներից ավելի դիտում են մեզ, շատ շնորհակալ եմ, մշտապես են դիտում, շատ շնորհակալ եմ ձեզ, սիրելի բարեկամներ, և գրեք նաև, եթե առաջին անգամ եք դիտում իմ եթերները, նաև նշեք, թե ինչ թեմաների շուրջ կցանկանաք, որպեսզի մենք անցկացնենք ուղիղ եթերներ, դեպ այս գալիք տարվա ընթացքում ես պլանավորում եմ ավելի բազմազան և ավելի հետաքրքիր դարձնել թեմաները և զուտ աստղաբանական եթերներ չեն լինելու մեզ մոտ, սիրելի բարեկամներ, աստիճանաբար հավաքվեք, ես եմ տեսնում ձեր մեկնաբանությունները, խնդրում եմ անպայման գրեք մեկնաբանություններում, ինչպես է ձայնը, ինչպես է պատկերը, որպեսզի կարողանանք շարունակել մեր ուղիղ եթերը։ Թե ձայնը, թե վիդեոն ընտիր է, սիրում է, գրում է Արա Հայկազնունինը, շատ շնորհակալ եմ, սիրելի Արա, և այժմ սիրելիներս աստիճանաբար հավաքվեք, գիտեք, որ եթերային ժամը խիստ սահմանափակ է, և մեկ ժամվա ընթացքում ես պետք է ձեզ ներկայացնեմ շատ կարևոր տեղեկատվություն և վստահեցնում եմ ձեզ, որ այս տեղեկատվությունը որևից է այլ տեղ դուք չեք կարող սրան տեղեկանալ այս կարևոր ինֆորմացիաներին հայ ժողովրդի մասին և ընդհանրապես պատմական զարգացման վերաբերյալ հայ ժողովրդի։ Նաև պետք է ասեմ, որ այդ տեղեկատվությունը մեկ ընդմիշտ կնպաստի նրան, որ ձեր աչքերի վրա առկա այդ վարդագույն ակնոցները մեկ ընդմիշտ կընկնեն ձեր աչքերից, որովհետև տարիներ շարունակ գիտեք, որ այնպիսի գործունեություն են ծավալել հայկահայկական ուժերը, որպեսի հայ ժողովուրդը իր հոգևոր զարգացման մեջ անկում ապրի, ավելի կազմականդվի նրա հոգևոր դաշտը, և դա իհարկե այդ գործին լծված են մշտապես այդ իշխանամետ աստղաբանները, թե կուսը կոֆեբաժակնայողները, կարդկցող աստղաբաններն են լծված այդ գործին, աստրոհոգեբաններ կան, որոնք նույնպես լծված են այդ գործին, պաշտպանել իշխանությանը, այսպես քարոզել, որ վաղը Էմանուել Մակրոնի լեգիոնները Ադամ Շիֆի ղեկավարությամբ մուտք են գործելու Սյունիք, այնուհետև ազատագրելու են Նախիջևանը և ամբողջ
Արևելյան Հայաստան, ասինքն գիշեր ցերեկ դուք ձեր YouTube-յան ալիքներով եւ այլն տարբեր հեռուստատեսություններով դուք լսում եք այդ կեղծ թեզերը, եւ դա իհարկե շատ բացասաբար է անդրադառնում մեր ընդհանրապես հոգեվոր դաշտի վրա, որ նպաստում է հոգեվոր հաջորդի հոգեվոր դաշտի անկմանը, կազմալուծմանը եւ աղավաղմանը։ Մի տիկնոջ ելույթ եմ լսում, ինչպես է վերնագրված, հայը աստծո պրոյեկտն է, կարծես այլ ազգեր սատանայի պրոյեկտներ են, այո։ Այսինքն դա ինչ խոսք է, գիշեր ցերեկ քարոզվում է հայը, աշխարհի կենտրոնն է հայը, բայց կներեք, հարգելիներս, հիմնավորեք, ինչու ենք մենք հիմա այսպիսի իրավիճակում։ Եվ այժմ մենք այսօր ավելի մանրամասն ենք անդրադառնանք հենց այդ խնդրին, սիրելի բարեկամներ, ինչու ենք մենք հայտնվել այս իրավիճակում, դեռ շատ եք այդ հարցը ինձ տալիս, եւ ես որոշեցի ավելի լայնացնել փակագծերը եւ ձեզ ներկայացնել իրականությունը, որովհետև գիտեք, որ կեղծիքները դրանք սատանայի սուտ է, և կեղծիքը դա սատանայի գործիքն է, որը եւ իհարկե լայնորեն օգտագործվում է այդ սորսական անձնավորությունների կողմից, որոնք սնվում են այդ ֆոնդերից եւ դրա համար գումար են ստանում, եւ կան նաեւ շամաններ, այսպես կոչված, նա անգամ չգիտի շամանը ինչ է, բայց իրեն շաման է հրճակել, գիշեր ցերեկ Հայաստանը հեսա ծովից ծով է դառնալու, այդպիսի այդ ամենը իհարկե շատ մեծ վնաս է հասցվում դրանով հայ ժողովրդի հոգևոր դաշտին։ Գերազանց է, շատ լավ, Սյունիքիս դիտողներ ունենք, շատ ուրախ եմ, սիրելի բարեկամներ, պասիվ եք, կարծես թե այսօր հունվարի 28-ն է և բանակի օրն է, սիրելի բարեկամներ, շնորհավորում եմ բոլորիս այդ կապակցությամբ, հայոց փառապանց, հաղթական, հզոր բանակի օրն է այսօր, և իմ աստղային խորհրդատու Աննե Հախվերդյանի հետ հիշեցնեմ, որ այդ ալիքում ես ունեմ հայոց բանակին նվիրված շատ հետաքրքիր վիդեո, կարող եք անպայման, այժմ ես հղումը կներկացնեմ ալիքի, անպայման դիտեք նաև այդ վիդեոն, իհարկե ալիքս շատ հետաքրքիր է, եթե պատահաբար բաժանորդագրված չեք ալիքիս, ես ձեզ հորդորում եմ անպայման բաժանորդագրվել, որովհետև այստեղ դուք կգտնեք ինչպես ուրեմն կանխատեսումներ, գերճնշգրիտ կանխատեսումներ, ինչպես ամբողջ երկրագնդի, ամբողջ մարդկության զարգացման վերաբերյալ, այնպես էլ Հայաստանի զարգացման վերաբերյալ, թե ինչ է սպասվում մարդկության եւ Հայաստանին, այնպես էլ կենդանակերպի նշանների համար կանխատեսումները, ինչպես տարվա կտրվածքով, իհարկե այդ վիդեոն արդեն վաղուց առկա է, ամսվա կտրվածքով կանխատեսումները կլինեն այսօր, ալիքիս վրա կտեղադրվեն, կարծում եմ հենց այսօր, դուք հետևեք անպայման ալիքիս, որպեսզի բաց թողնեք այդ կարևոր տեղեկատվությունը, ալիքի վրա նաև առկային ամեն շաբաթյա կանխատեսումները բոլոր կենդանակերպերի համար, և հետևելով այդ ամեն շաբաթյա խորհուրդներին, լուսնացույց, աստղացույցը, դուք ձեր կյանքը կդարձնեք ավելի հաջողակ և բարգավաճ, սիրելի բարեկամներ, եթե բաժանորդագրված եք, անպայման բաժանորդագրվեք, բարի օր հայոց Արև Աննե ջան, շատ շնորհակալ եմ, գայդավ, ուրախ եմ, որ դուք մշտապես հետևում եք իմ եթերներին, մի փոքր կսպասենք, սիրելի բարեկամներ, մինչև որ մեր հարգարժան լսարանը հավաքվի, որովհետև շատ կարևոր տեղեկատվություն եմ այսօր ձեզ հաղորդելու, նաև փետրվար ամսվա հետ կապված, ընդհանրապես փետրվարը գիտեք, որ վիշապի տարվա, կանաչ վիշապի տարվա առաջին ամիսն է, սիրելի բարեկամներ, եթե դա բավականին ճգնաժամային ամիս է, որովհետև ընդհանրապես վիշապը դա յան էներգիայի, յան վիբրացիայի տակ գտնվում, և
նաև կարմիկական տարի 2024 թվականը, ոնց որ շատ ամենտեղ ասվում է, բոլոր հարթուկներից հնչում է, որ 24 թվականը կարմիկական տարի է, դա ինչ է նշանակում, շատ հաճախ դուք ինձ այդ հարցը տալիս եք, դա նշանակում է, որ տարվա թվերի գումարը, եթե մենք 2-ին գումարած 2 գումարած 4 կստանանք, գումարած 2 գումարած 4, սա 2 գումարած 2 գումարած 4, 2024, մենք կստանանք 8, իսկ 8-ը դա Սատուրն մոլորակի թիվն է և կարմիկական թիվ ընդհանրապես, որովհետև Սատուրն մոլորակը վերահսկում է այդ կարմայի իրականացում, այսինքն եթե դուք ինչ-որ տարիներ շարունակ ինչ-որ լուրջ խնդիրներ եք ունեցել, և այլն, ահա Սատուրնը այդ տարիներին, որոնք վերահսկվում են Սատուրն մոլորակի կողմից, ձեզանից կպահանջվի հստակ պատասխան, որովհետև Սատուրնը սիրում է հստակություն, Սատուրնը սիրում է կանոնակարգված ընդհանրապես պատասխան և արձագանք իր բոլոր խնդիրների հետ կապված։ Այնպես որ բարդ տարի է, պետք է կարողանալ պատասխանել այդ բոլոր մարտահրավերներին և հատկապես հայ ժողովրդի կյանքում 2024 թվականը լինելու է շատ բեկումնային և կարևոր թիվ, ինչու, որովհետև այսպես ասած հայ բախտ, այսինքն այդ ճակատագիրը հայ ժողովրդի ամբողջությամբ մեզ ի ցույց կդրվի, թե ինչպիսի կարմիկական պարտավորություններ ունենք մենք իրականում, իհարկե նաև առանձին անհատները և նաև ամբողջ հասարակության մակարդակի վրա մենք պետք է առերեսվենք այդ խնդիրների հետ։ Եվ բնականաբար մեր արձագանքից կախված է նաև մեր ապագան, այսինքն մեր հետագա ճակատագիրը։ Եվ շատ կարևոր է, քանի որ պետք է հասկանալ մեր անցած ճանապարհը, որպեսզի ճիշտ արձագանքել ապագայի այդ մարտահրավերներ, շատ կարևոր է ճանաչել մեր պատմությունը, մեր քաղաքը, կրթական պատմական կոդը, ինչու են ուզում անընդհատ 7-րդ դասարանից սկսած աղավաղում են պատմությունը, աղավաղում են մեր պատմական հիանալի քարտեզները, հենց դրա համար, որպեսզի հայ ժողովրդին կտրեն իր պատմական արմատներից և նա չկարողանա, այսպես ասած, ճշգրիտ արձագանքել այն մարտահրավերներին, որոնք առկա են լինելու Սատուրնի, այսինքն այդ կարմիկական մորակի տարվա ընթացքում։ Փետրվարին փաստաթուղթ կարելի է սարքել Խեցգետին եմ Աննե ջան, սիրելի գայդավ հնարավոր է, այո, որովհետև Մերկուրին փետրվարին ուղ ընթաց է, կարող եք ստորագրել ինչ-որ կամ դիմել փաստաթուղթ ստանալու համար, դա հնարավոր է, այո, ես հիշեցնեմ, որ այսօր իմ աստղային խորհրդատու Աննե Հախվերդյան այդ YouTube-ն ալիքում, ես նաև տեղադրելու եմ ուրեմն փետրվար ամսվական խատեսումները բոլոր կենդանակերպերի համար, այդ 12-21-ում այդ մեծ վիդյոն կլինի և բնականաբար դուք արդեն ձեր կենդանակերպի հետ համապատասխան կդիտեք ու կնայեք, թե ինչ որ ժամանակահատվածներն են բարենպաստ, որոնք անբարենպաստ են։ Սիրելի բարեկամներ, երևում է, որ լավ օր է և այսօր ազատ օրը, հանգստյան օրը, երևում է, որ դուք ձեզանից շատերը հանգստանում են կամ այդքան էլ հաճելի չէ դիտել բարդ թեմաների շուրջ եթեր, բայց ասեմ, որ հաջորդ կիրակի եթեր չի լինելու, որովհետև ես նախշատ ծանրաբեռնված եմ ուսման զանազան ծրագրերով և նաև չինական նոր տարին է սկսվում, գիտեք փետրվարի 4-ին այդ պատճառով է լույսերը չեմ հանջատել, հետևից լույսերը դեռ չեմ հանել, որովհետև մենք ունենք առջևում դեռ չինական նոր տարի, փետրվարի 4-ին արևելյան արեգակնային օրացույցով սկսվելու է չինական նոր տարին, վիշապի փայտե վիշապի տարին, իսկ փետրվարի 10-ին նաև լուսնային արևելյան օրացույցով կսկսվի վիշապի, այսինքն ամբողջությամբ իր լազորությունների մեջ վիշապը կմտնի փետրվարի 10-ից նորալուսնից, այսինքն վիշապի տարի առաջին նորալուսին, դա ըստ արևելյան օրացույցի դա
վիշապի լուսնային դարպասի սկիզբն է, բայց իր ողջ ուժով վիշապը իրեն կդրսևորի իհարկե ապրիլին, դրա մասին ես բազմիցս անդրադարձել եմ։ Այնպես որ փետրվարի 4-ին մենք ուղիղ եթեր չենք ունենալու, կարծում եմ արդեն հաջորդ կիրակի կլինի ուղիղ եթերը, այսինքն փետրվարի 11-ին արդեն կունենանք ուղիղ եթեր, ես ավելի մանրամասն կպատմեմ վիշապի տարվա վերաբերյալ, այդ էներգիաների մասին ձեզ կասեմ, թե ինչպիսի էներգիաներ ենք ունենալու 2024 թվականին, որ հատվածներն են բարենպաստ, որ հատվածները անբարենպաստ են, ամենը դուք կիմանաք արդեն փետրվարի 11-ին։ Իսկ այժմ ես արդեն անցնում եմ բուն նյութին, կներկայացնեմ փետրվար ամսվա, այդ ճգնաժամային փետրվար ամսվա զարգացումներն ու բավականին բարդ է լինելու այդ փետրվար ամիսը ինչ տեսանկյունից, որ փետրվարին մուրակները աստիճանաբար սկսելու են կենտրոնանալ ջրհոս աստղակերպում։ Եվ իհարկե, երբ մուրակները կուտակում են ջրհոսում, մենք ունենում ենք որոշակի լարվածություն, այժմ ես կներկայացնեմ ինչու։ Անչափ գնահատելի է ձեր բազմաբնույթ տեղեկատվությունը, սիրելի Աննե, գրում է Լիլիթ Հայկյանը։ Շատ շնորհակալ եմ Լիլիթ հարգելի, ես ուրախ եմ, որ ձեզ հետաքրքիր է այն տեղեկատվությունը, որ ես ձեզ հաղորդում եմ, իսկապես օրեր շարունակ ես, այդպես չի, որ մեկ օր նստում եմ եւ օրեր շարունակ ես նախապատրաստվում եմ այս ուղի եթերներին, որպեսի ձեզ հաղորդեմ այն կարևոր տեղեկատվությունը, որի իհարկե շատ օգտակար կլինի, որովհետև անընդհատ դուք ինձ հարցնում եք, իսկ ինչպես կարելի է դուրս գալ այս իրավիճակից։ Նախ կպատասխանեմ այն հարցին, ինչու ենք մենք հայտնվել այս իրավիճակում, եւ երկրորդը, ինչպես դուրս գալ, որովհետև իհարկե, եթե կա հարց, բնականաբար պետք է լինի նաեւ պատասխան։ Բայց այժմ խոսենք փետրվար ամսվա վերաբերյալ, սիրելի բարեկամներ, փետրվարը ինչու է մեզ մոտ այդքան լարված, որովհետև աստիճանաբար գիտեք, որ արդեն իսկ նախ հունվարի 21-ից տեղի ունեցավ այդ դարակազմիկ իրադարձությունը, Պլուտոնը, ավերիչ Պլուտոն մոլորակը, որը ըստ էության քաղաքակրթության այսպես Պլուտոնը նմանվում է Սատուրնին և Մարսին, այդ Պլուտոնի ազդեցությունը կարելի է նմանեցնել Մարսին և Սատուրնին, որովհետև նա և քննություն է ստանում մեզանից, այսինքն ինչպես ենք մենք իրականացնում մեր կարմիկական բոլոր ծրագրերը, և այդ քննությունն է ստանում, քննությանը ենթարկում մեր բոլոր այսպես մեր բնույթի մութ կողմերը, որը մենք չենք ցանկանում առերեսվել դրա հետ, ու և որոնք մեզ խանգարում են ապրել և զարգանալ, ահա այսպիսի գործառույթ է իրագործում Պլուտոնը, և նաև եթե դուք չեք համապատասխանում ձեր կարմիկական ծրագրին, այսինքն եթե դուք շեղված եք այդ ծրագրից, նա գործողություններ արդեն կձեռնարկի, որպեսի ձեզ կցավեցնի անպայման, որպեսի դուք կրկին վերադառնաք այն ոլորտը, որը ձեզ համար այսպես առաջնահերթ է և անհրաժեշտ, որ դուք առերեսվեք այդ խնդիրների հետ։ Բարև ձեզ, Աննե ջան, լուսկու հատիկը մինչև վերջ պետք է, այո, սիրելիներս, այժմ ես արդեն ներկայացնում եմ փետրվար ամսվա կանխատեսումները, ես ձեզ հորդորում եմ նաև անպայման բաժանորդագրվել իմ երկրորդ YouTube-յան ալիքին, Աստրոմագիա և Թալիսմաններ YouTube-յան ալիքին, գիտեք, որ արդեն այդ ալիքում ես նոր վիդեոներ եմ տեղադրում և էլի եմ տեղադրելու, որովհետև անչափ կարևոր եմ տարվա սկզբից այդ բոլոր արարողությունները, հաջողությունները, երջանկության, այսինքն ներգրավել մեր կյանք հենց տարվա սկզբից այն ամեն ինչ, որ մենք ցանկանում ենք, և հունվարը ավարտվեց, հունվարին արդեն իսկ մենք այդ հարարողությունները կատարեցինք, իսկ հիմա փետրվարն է, այսինքն վիշապի տարվա առաջին ամիսը, վիշապի տարվա մեկնարկը և սկիզբը, և բնականաբար մենք ցանկանում ենք վիշապի տարում ունենալ այդ հաջողությունը, և դրա համար պետք է կատարենք համապատասխան, նաև ես կտեղադրեմ ինչ այդ արարողակարգը, ինչպես պաշտպանվել նահանջ, այսինքն վիսակոսն է այդ տարուց, գիտեք, որ այս տարի փետրվարը 29 օր է,
լինելու 29 օրվա, այսինքն երկար ամիս է լինելու եւ բնականաբար բարդ տարի է մեզ սպասվում, իսկ այդ իսկ պատճառով անպայման բաժանորդագրվեք նաեւ աստրոմագիա եւ թալիսմաններ իմ երկրորդ YouTube-յան ալիքին։ Այժմ ես հղումը ձեզ կներկացնեմ, հղումը կլինի նաեւ վիդեոյի վերջում, դուք կտեսնեք, դա YouTube-ը ձեզ ցույց կտա անպայման։ Այժմ նախ մեկնաբանություններում ներկայացնեմ, իսկ այնուհետև դուք նաև վիդեոյի վերջում կարող եք հղումը տեսնել եւ բաժանորդագրվել ալիքիս։ Այս հղումը ես ներկայացնեմ, մեկնաբանությունների մեջ արդեն առկա է հղումը ալիքի, աստրոմագիա եւ թալիսմաններ իմ երկրորդ YouTube-յան ալիքի, անպայման բաժանորդագրվեք նաեւ այդ ալիքին, սիրելի բարեկամներ, որպեսզի տեղյակ լինեք այդ բոլոր կարևոր տարվա սկզբի, որ անհրաժեշտ է կատարել, որպեսզի ունենալ հաջող տարին։ Դե գիտեք, նախ եւ առաջ փետրվարի ամենակարևոր իրադարձությունը դա Պլուտոն մորակի ընթացքն է ջրհոս աստղակերպով։ Սիրելի բարեկամներ, ես անցած տարի բազմից սանդրադարձել եմ այն խնդրին, թե ինչու հենց այդ 2023 թվականին ընտրվեց որպեսի համաշխարհային կառավարության կողմից, որտեղ գիտեք, որ այդ բոլոր այսպես կարևոր ռազմաքաղաքական զարգացումները, դրանք հաշվարկվում են աստղաբանորեն եւ ինսպիրացվում են, այսինքն դաշտ են նետվում հենց այդ համաշխարհային կառավարության կոչեցյալի կողմից, տարբեր գործիքակազմեր կան իհարկե, որի միջոցով դրանք իրականացնում են այդ ծրագրերը, հիմնական պատերազմների միջոցով, ռազմաքաղաքական զանազան լարվածությունների միջոցով եւ այլն։ Եվ ինչու հենց 2023 թվականին այդ ամենը այսպես բորբոքվեց, ինչու, որովհետև 2023 թվականը վերջին տարեթիվն էր, երբ Պլուտոնը գտնվում էր այդ եղջյուր ջուրաստղակերպում, իսկ այդ եղջյուրը, գիտեք, որ Մարս մոլորակի փառավորման դիրքն է, այսինքն այդ եղջյուրի վերջին աստիճանները 28-29 աստիճաններում Մարս մոլորակը թագադրվում է, հասնում է իր զորության գագաթնակետին, այսինքն դա նշանակում է, որ ագրեսիվությունը, գիտեք, որ Մարս մոլորակը դա ագրեսիվություն է, ռազմական մոլորակ է, նախաձեռնողականություն է եւ այլն։ Եվ սա, սիրելի բարեկամներ, հենց բերեց այդ բոլոր ռազմաքաղաքական սրացումներին, որը մենք տեսանք 2023 թվականի փայտենապաստակի տարում, կներեք, ջրային նապաստակի տարում, այժմ նոր սկսել է փայտը ակտիվանալ, այսինքն փայտը վիշապը դա 24 թիվն է, իսկ 23 թիվը դա ջրային նապաստակի տան էր։ Ահա Պլուտոնը վերջին աստիճաններում էր գտնվում եւ վերջին անգամ էր այնտեղ հայտնվում։ Այս տարվա շրջանակներում ամենավտանգավոր ժամանակահատվածը լինելու է աշունը, սեպտեմբերի 2-ից նոյեմբերի 20-ը, որովհետև Պլուտոնը կրկին հայտնվելու այդ վերջին աստիճաններում։ Եթե մենք կարողանանք առանց որևիցե կորուստների անցկացնել նաև այդ ամիսները, ուրեմն կարելի ասել պլստացել ենք, բայց դժվար պլստանք, որովհետև երբ Պլուտոնը անցնում է այն աստիճաններով, այն դիրքերով, որ արդեն նա անցել, այսինքն ամբողջ 23 թվականի ընթացքում մենք բական մեծ լարվածություն ենք ունեցել, ռազմաքաղաքական Արցախն ենք կորցրել, նաև այլ իրադարձություններ են զանազան բարդ տեղի ունեցել, ձախողվել այդ դիվանագիտական, այդ հաշտության պայմանագրի, այդ գործընթաց ամբողջությամբ ձախողվել է ըստ էության, եւ դրա համար մենք այս տարվա մեջ նույնպես ակնկալում ենք հատկապես աշնանը այդ բոլոր իրադարձությունների ինչ որ արձագանք, այսինքն այն ինչ որ տեղի ունեցել, Պլուտոնը նույն աստիճաններով անցնում, կրկին դա կարող է կրկնվել, սիրելի բարեկամներ։ Շատ հարցեր եք տալիս, սիրելի բարեկամներ, այդ հարցերը երևի թե տակ արդեն եթերի վերջում, որովհետև հիմա ես պետք է փետրվարը ներկայացնեմ, արդեն 24 րոպե ուղիղ եթերում ենք եւ դեռ
փետրվարի մասին չենք խոսել։ Անե ջան, ձեզ հարց ունեմ, կպատասխանեք, խնդրում եմ, իմ Պլուտոնը 12-րդ տանն է, Կարիճում, ես Արյուծ եմ, այժմ Պլուտոնը մտել է Արյուծ 7-րդ տուն, երբ Պլուտոնը մութ գործեց ջրհոս, իմ լուսնային հանգույցը ջրհոսում է։ Սիրելի, ով է գրել այս հարցը, սիրելի Իրինա Ավչյան, ես ճիշտ ասած այդ հարցը արդեն անհատական հորոսկոպին է վերաբերվում, այսինքն պետք է գաք խորհրդատվության, որպեսզի ես ձեր մուրակային դիրքերը վերլուծելով հստակ պատասխանեմ, այսպես շատ դժվար է պատասխանել ձեր հարցին։ Խնդրում եմ ասեք, ինչ է սպասվում, ինձ ծնվել եմ 21-09-69, ժամը 14-ից, սիրելի Վեներա Սուլեյմանյան, պետք է գաք խորհրդատվության, որովհետև այսպես իհարկե հանրային կերպով ես չեմ կարող վերլուծել ձեր անհատական հորոսկոպը, պետք է որոշակի հարցեր տամ, որպեսզի ճշտեմ ձեր ծննդյան ժամը, եւ այդ պատճառով այժմ ուղղակի ոչ ժամանակը, ոչ էլ ցանկություն, որովհետեւ հանրային կերպով ես չեմ սիրում վերլուծել աստղային քարտեզները, անհատական աստղային քարտեզները։ Եվ ահա Պլուտոնը մութ գործեց այժմ ջրհոս, ինչումն է վտանգներ է, սիրելի բարեկամներ, երբ Պլուտոնը հայտնվում է ջրհոսում, արդեն գիտեք, որ Պլուտոնի պարբերաշրջանը կազմում է մոտ 246 տարի, այսինքն մոտ 246 տարվա ընթացքում Պլուտոնը պտտվում է ամբողջ զոդիակով և կրկին հայտնվում նույն կետում։ Եվ դա ինչ է նշանակում, դա նշանակում է, որ քանի որ դա նոր էներգիա է, այսինքն ջրհոսի դարաշրջան էներգիան արդեն իսկ այդ վիբրացիան մուտք է գործել մեր իրականության մեջ, Պլուտոնը դա ինսպիրացնում է, այսինքն Պլուտոնը դա իհայտ է բերում մեր կյանքում, դա նշանակում է, որ հնարավոր են նոր ռազմաքաղաքական լարվածություններ, դա նշանակում է հնարավոր են նոր կոնֆլիկտներ, նոր բարդ ռազմաքաղաքական զարգացումներ, որը կբերի հենց 2024 թվականը, որովհետև այդ ինչպես գիտեք, որ ոնց սկսես, այնպես էլ կշարունակվի, այսինքն նրանք սկսել են արդեն այդ աշխարհի վերաձևումը, և մոտակա 20 տարիների ընթացքում այդ աշխարհի բաժանումը, բազմաբևեր աշխարհի ձևավորումը, այսպես կոչված, կհասնի իր հանգուցալուծմանը։ Բարև սիրելի Աննե ջան, եթե լուցկու, սիրելի Աննե Աննի Սարյան, ես հիմա ֆիզիկապես չեմ կարող պատասխանել այդ հարցերին, այդ բոլոր հարցերը խնդրում եմ գրեք մեկնաբանություններ, որտեղ այժմ մեր թեման ոչ թե լուցկու հատիկներն են, այլ շատ ավելի կարևոր թեմա է և վերաբերվում է փետրվար ամսվա զարգացումներին։ Եվ ահա նոր զարգացումներ են տեղի ունենալու, այսինքն հնարավոր է պայթեն նոր ռազմաքաղաքական այսպես կոնֆլիկտների կետեր, երկիր մորակի վրա ձևավորվեն լարվածության նոր օջախներ, և շատ մեծ վտանգը, ամենամեծ վտանգը մեր այս տարածաշրջանում կանում է նրանում, որ Իրանի իսլամական հանրապետությունը ներքաշվի պատերազմի մեջ, դա կլինի ամենամեծ վտանգը Հայաստանի համար, և գիտեք, որ ես բազմից անդրադարձել եմ, որ Պարսկաստանը այժմ իսկապես գտնվում է այդ վտանգի մեջ, ինչու, որովհետև Պարսկաստանը ժամանակակից ծնվել է, ձևավորվել է 1979 թվականի ապրիլի 1-ին, իսկ ապրիլի 1-ը դա հողային վիշապի օրն է եղել, և այժմ այդ փայտե վիշապը գալիս է և հարցակվում է այդ ամբողջությամբ, բախում է տեղի ունենում Պարսկաստանի ծննդյան օրվա և այս տարվա միջև, որը հղի է շատ լուրջ հակամարտություններով, բախումներով, պատերազմներով և այն, իսկ շատ վտանգավոր իրավիճակում է հայտնվում Պարսկաստան, և ըստ էության դա հենց այդ վտանգի մասին ես նոր ձեզ ասացի։ Եվ նաև ասեմ, որ այժմ մենք ունենք Յուպիտերի և Ուրանի ներկայությունը ցուլ աստղակերպում, որը
քառակուսի է կազմում ջրհոսի հետ, այսինքն ջրհոսը դա շատ հետաքրքիր է ջրհոսի սիմվոլիկան, սիրելի բարեկամներ, ջրհոսը դա միակ այսպես ամենամարդկային նշանն է ամբողջ զոդիակի մեջ, սա նշանակում է, որ այդ բոլորը ինչու են նա նաև համարվում ազատության նշան, որովհետև բոլոր բռնակալությունները, բռնապետությունները, բռնության հետ կապված այդ բոլոր ռեժիմները, որոնք ձևավորվում են, երբ Պլուտոնը անց է կենում այդ եղջյուր, աստղագիտը Սատուրնը ավելի հզոր է այդ եղջյուրում, պետք է թուլանան և կազմալուծվեն, սիրելի բարեկամներ։ Հենց այն տեսանկյունից, որ ջրհոսը դա, այսպես ասած, ամենամարդկային, ամենամարդասիրական, այսպես ասած, նշանն է, բայց բնականաբար գլոբալիստական կառավարությունը որևից է մարդասիրության մասին էստեղ խոսք չի գնում, նա գնալով ավելի այսպես մարդասիրական արժեքների քողի տակ, նա ավելի շատ ստեղծելու է այսպես բռնաճնշումներ, ավելի զրկելու է մարդկանց ազատությունից, ավելի այսպես ձևավորվելու են հարկադրական ռեժիմներ, այսինքն կարծես թե մարդկանց ազատության համար է ստեղծվել, ունակ չիպավորումը, կարծես թե որպեսի մարդիկ իրենց հետ փաստաթղթեր չունենան և այլն, բայց դա ավելի և ավելի կստրկացնի մարդկության, այդ դա տեղի կունենա մոտակա 20 տարիների ընթացքում, ցավալի օրեն սիրելի բայց համակարգի ձևավորումը, որ կարծես թե մարդասիրական, ավելի տեխնոլոգիական զարգացման այդ քողի տակ մարդկանց ավելի և ավելի ենթարկացնելու են և ստրկացնեն, այդ դրա մասին է գնում այդ խոսակցունը, բայց իհարկե նաև պայքար է լինելու այդ ամենի դեմ, որովհետև ջրհոսը դա ազատության նշան է, ֆրանսիական հեղափոխության խորհրդանիշն է, ում կրում նաև, որովհետև Պլուտոնը 1789 թվական ֆրանսիական հեղափոխության ժամանակ գտնվում էր հենց ջրհոսում, և այդ իսկ պատճառով նաև ազատագրական շարժումները, այդ հակագլոբալիստական շարժումները նույնպես մեծ թափ են ստանալու մոտակա 20 տարիների ընթացքում։ Բայց պետք է ասել, որ նաև Յուպիտերն ու Ուրանը նույնպես շարունակում են գտնվել ցուլ աստղակերպում, որը ջրհոսի հետ քառակուսու հարաբերության մեջ է, այսինքն դա նշանակում է, որ մոլորակները աստիճանաբար կուտակվելով ջրհոս աստղակերպում հակասության մեջ են մտնելու ջրհոսի հենց տնօրենի և թագավորի հետ, այսինքն Ուրան մոլորակի հետ, և սա բերելու է բախումների, սա բերելու է ինչպես բնական աղետների աճի փետրվարի ընթացքում, այնպես էլ ռազմաքաղաքական բախումների աճի, հնարավոր են նաև տեռակտներ և զանազան նաև տեխնածին վթարներ, հնարավոր են, որովհետև Ուրանը քառակուսու հարաբերության մեջ է գտնվելու աստիճանաբար այն մորակների հետ, որոնք մուտ կգործեն ջրհոս, և առաջին է իհարկե արեգակը կկազմի այդ քառակուսին, սիրելի բարեկամներ, ինչու, որովհետև արեգակը արդեն իսկ հունվարի 20-ից հետո մուտք է գործել ջրհոս, և դա տեղի կունենա արդեն, ես այժմ ձեզ կներկայացնեմ, այդ վտանգավոր օրեր կան փետրվարի ընթացքում, այդ ճգնաժամային վտանգավոր օրերը, ճշգրիտ քառակուսին Պլուտոնի և արեգակի միջև ձևավորվելու է փետրվարի 8-ից, սիրելի բարեկամներ, իհարկե 1-2 օր առաջ և 1-2 օր հետո նույնպես վտանգավորը և շատ ճգնաժամային։ Միաժամանակ պետք է ասել նաև, որ Մարսը հենց փետրվարի 8-ին գտնվելու է իր փառավորման աստիճանի մոտ, այսինքն 26 աստիճան այդ եղջյուրում, որը բարձրագույն կետն է նրա զորության, այսինքն նրա այդ ագրեսիվությունը հասնում է իր գագաթնակետին հենց փետրվարի 8-ին, շատ բարդ օր է, վտանգավոր օր է, ես խորհուրդ չեմ տալիս այդ օրը մեկնել ճամփորդության կամ ինչ-որ կարևոր գործունեություն սկսել, նամանավանդ, որ լուսինը շարունակելու է նվազել, շատ հետաքրքիր է, որ
Ադրբեջանում այդ ընտրությունները նշանակվել են նախագահական հենց փետրվարի 7-ին, երբ Լուսինը եւ Վեներան միացած են այդ եղջյուրում, այսինքն գիտեք, որ այդ եղջյուրը դա Հայաստանի աստղային դաշտն է, եւ ցավալիորեն նաեւ Իլհամ Ալիևը նույնպես այդ եղջյուրը ծնվել է դեկտեմբերի 24-ին, եւ դա պատահական չի հենց այդ 1 օր առաջ այդ վտանգավոր օրվանից, դե երևի ունեն իրենց նպատակները, իրենց այսպես ծրագրերը, մութ ծրագրեր, դե հենց այնպես պատահաբար չի նշանակում որևիցե կարևոր ընտրություն կամ որևիցե քաղաքական կարևոր որոշում չի կայացվում առանց այդ բոլոր հանգամանքները աստղաբանական հաշվի առնելու Ադրբեջանում։ Ես մանրամասն դրա մասին ձեզ ներկայացրեմ, եւ Լուսինը միանալու է Մարսի հետ փետրվարի 8-ին, եւ շատ վտանգավոր միություն է։ Պլուտոնը շարունակում է գտնվել 0 աստիճան, իհարկե ջրհոսում, եւ Պլուտոնը շատ հեռավոր քառակուսի է կազմելու մեզ մոտ Յուպիտեր մոլորակի հետ, որը գտնվում է 8 աստիճան ցուլ նշանում, որը նույնպես նշանակում է այդ հին բոլոր կարգերի, բոլոր հասարակական ինչ որ դրույթների, սահմանադրությունների, տեսեք, ուզում են փոխել մեր սահմանադրությունը, ես դրա մասին արդեն 3 տարի է խոսում եմ, սիրելի բարեկամներ, եթե հիշում եք, 3 տարի շարունակ ես դա ներկայացրել եմ, որ անպայմանորեն պետք է փոխվի սահմանադրությունը, եթե նրանք ցանկանում են Հայաստանի երրորդ հանրապետության վերջը տալ, պետք է վերացնեն գործուն ունեցող սահմանադրությունը։ Եվ սա պատահայից Պլուտոնի մուտքը, մուտքով ջրհոս, դա մի սուարուն է ստանալու այդ բոլոր որոշումները։ Պլուտոնի եւ Յուպիտերի քառակուսում պարագայում, իհարկե հեռավոր քառակուս է, բայց այնուամենայնիվ այդ պարագայում հարեգակը շատ էսպես լարված եռանկյուն քառակուսի է կազմ ուրան մորակետ, եւ նաեւ եռանկյունի փոխհարաբերության մեջ է հարավային լուսնային հանգույցի հետ եւ հյուսիսային լուսնային հանգույցի հետ, դա նշանակում է շատ ճակատագրական, շատ կարևոր, ինչ որ խիստ կարևոր որոշումներ են կայացվելու կամ ճակատագրական որոշումներ են կայացվելու, եւ այդ ժամանակ անգամ ձեր կայացրած ցանկացած որոշումը շատ լուրջ հետևանքներ կունենա ապագայի համար, եւ փետրվարի 8-ին շատ զգուշ եղեք, սիրելի բարեկամներ, նաեւ հնարավոր են արհեստական, արհեստացին ինչ որ արհավիրքներ, վթարներ, նաեւ բնական որոշակի բնության հետ կապված աղետներ եւ այլն։ Եվ ահա հաջորդ վտանգավոր ժամանակահատվածը, դա արդեն Մերկուրի մորակի եւ Ուրան մորակի մինչեւ այդ գոյություն ունեցող այդ քառակուսին, որը տեղի կունենա հերթականությամբ օրերը, ասում եմ, դա տեղի կունենա արդեն փետրվարի մեկ շաբաթվա ընթացքում, դա փետրվարի 17-ին, փետրվարի 17-ին, փետրվարի 17-ին ճշգրիտ քառակուսին է Ուրանի եւ Մերկուրի, սա նույնպես խորհրդանշում է կապի խափանումներ, հեռահաղորդակցության խնդիրներ, ճանապարհային խնդիրներ, վթարներ, այնպես որ շատ զգուշ եղեք, փետրվարի 8 եւ 17 վտանգավոր օրեր են դրանք։ Միաժամանակ նաեւ գիտեք, որ Մարսը եւ Վեներան մուտք են գործում այդ ընթացքում ջրհոս աստղակետ, Մարսը մուտքը գործի ջրհոս փետրվարի 13-ին, իսկ Վեներան փետրվարի 16-ին, եւ նրանք միանալու են այդ չարաբաստիկ ավերիչ Պլուտոնի հետ վերջին անգամ, երբ տեղի ունեցավ Մարսի, Վեներայի եւ Պլուտոնի միությունը, տեղի սկսվեց այդ հատուկ ռազմական օպերացիան, այսինքն տեղի ունեցավ Ռուսաստանի հարձակումը Ուկրաինայի վրա, դա 2022 թվականի փետրվարի 24-ին, այսինքն 2 տարի առաջ, ուղիղ գրեթե ճշգրիտ, ուղիղ 2 տարի առաջ։
Եվ դա շատ իհարկե վտանգավոր այդ օրը, այդ փետրվարի 17-ը, նաև այդ ռազմական լարվածության առումով, այդ իսկ պատճառով։ Աննե ջան, ամսի 8-ին կարելի է բժշկի մոտ սիրելի Մելանիա Մելկոնյան, այո, դու կարող ես գնալ, սա խոսքը գնում է ինչ որ վտանգավոր գործունեության, անծանոթ գործունեության մասին, եթե դուք ինչ որ ուզում եք նոր գործ սկսել եւ այդ օրերն եք ընտրում, շատ էքստրեմալ զարգացում կստանա դա։ Եթե դուք պարզապես գնում եք խորհրդատ սկսելու բժշկի հետ, դրանում որևիցե վտանգ չկա իհարկե։ Եվ այդ փետրվարի 17-ը շատ լարված է, նամանդ լուսնի ու Սատուրնի քառակուսի կլինի։ Ես իհարկե այդ շաբաթական վիդեոներում, ով հետևում է իմ աստղային խորհրդատու Աննե Հախվերդյաններ YouTube կանալիքին, այդ ամենին շատ մանրամասն անդրադառնում եմ ամեն շաբաթյա կանխատեսումներին եւ լուսնի փոխհարաբերություններին այլ մորակների հետ։ Եվ իհարկե աստիճանաբար նաև Մարս մոլորակը գնում է դեպի Ուրան մոլորակի հետ այդ լարված փոխհարաբերության, դա արդեն կլինի փետրվարի վերջը, փետրվարի 22-ին տեղի կունենա Մարսի եւ Վեներայի միությունը ջրհոս աստղակերպում։ Դե դա գիտեք, որ բական լարված միությունն է, որովհետեւ ջրհոսը ռադիկալ ազատասիրական նշան է, կարելի ասել անարխիկ, նա չի սիրում ենթարկվել, չի սիրում ինչ որ կարգ պահել, հատկապես եթե որ արդեն այնտեղ Մարսն է հայտնվում, գիտեք որ նաեւ անհատական հորոսկոպում եւ Մարսը մարդու մոտ գտնվում է ջրհոս նշանում, նա շատ ազատատենչ է եւ շատ ցավագին է տանում ազատության ցանկացած սահմանափակում, անգամ ամուսնությունը շատ ծանր, այս քիչ անգամ էլ բարենպաստ չի ամուսնությունը փետրվար ամսվա ընթացքում, որովհետեւ այդ մորակները երբ լցվում են ջրհոսի մեջ, իհարկե նրանք շատ տրամադրում են անկախության, ամեն մեկը գնում ցանկանում է գնալ իր ճանապարով եւ այդ ներդաշնակությունը կորում է, հատկապես այս փետրվարի։ Խոսքը չի գնում ընդհանրապես բոլոր փետրվարների մասին, սիրելին, խոսքը գնում է այս փետրվար ամսվա մասին, որտեղ այնտեղ Մարս եւ Վեներան միանում են եւ շատ ռադիկալ ինչ որ տրամադրություններ են սկսվում, հենց տարահեղ, այսպես իդեալիստական տրամադրություններ են լինում մարդկանց մոտ, դու պետք է այդպիսին լինես, այլապես ես չեմ ուզում քո հետ շփվեմ, դու պետք է հենց այսպիսին լինես, այլապես մեր միությունը անհնար եւ այլն։ Այսինքն դավական բարդ է, հատկապես փետրվարի 20-ից հետո, երբ տեղի կունենա այդ միությունը Վեներայի Ուրանի եւ նամանավանդ Յուպիտերի հետ, նույնպես քառակուսիներ է կազմում, մինչ այդ արեգակը գնում է դեպի Չարաբաստիկ Սատուրնի հետ միությունը, եւ բավականին լարված կլինի նաեւ փետրվարի երկրորդ կեսը եւ փետրվարի վերջը, որտեղ այստեղ Մարսը եւ Վեներան գնում են դեպի, այսպես, Ուրանի հետ այդ քառակուսին, իսկ արեգակը, այժմ ես տեսնեմ որ օրն է նա միանում Սատուրն մորակի հետ, 9 աստիճան ձկներում է գտնվում Սատուրնը փետրվարի 28-ին, տեղի կունենա այդ արեգակ Սատուրն Մերկուրի միությունը ձկներ աստղակերպի 9-րդ աստիճանում։ Եվ սա նույնպես շատ բարդ միություն է, դա կնշանակի, որ ինչ դա նույնպես լարվածություն է, խոչընդոտներ են, գիտեք որ արեգակի եւ Սատուրնի միությունը միշտ ստեղծում է բարդություններ, արգելքներ, խոչընդոտներ, խնդիրներ, թե մինչ անձնային հարաբերություններում, թե մինչ պետական հարաբերություն, Սատուրնը ամեն բան սառացնում է, ամեն բան նեղացնում է։ Եվ այդ իսկ պատճառով ոշակի խոչընդոտներ, հատկապես այսպես է ապա շրջափակում բառը շատ է քսյում, այդ ապա շրջափակման հետ կապված, որ Մերկուրին նույնպես մասնակցելու է այդ ուրեմն միության։ Աննե ջան, իմ համաստեղությունս կույսն է, կասեք ինձ ինչ է սպասվում փետրվար ամսին, անձնական
Միություն կլինի։ Սիրելի Անահիտ Չոբանյան, այդ հարցերի պատասխանները դուք կստանաք, եթե դիտեք այդ ամսական կանխատեսումները բոլոր կենդանակերպերի համար, նրանք կտեղադրվեն այսօր երեկոյան իմ աստղային խորհրդատու Աննե Հախվերդյանի հետ YouTube-յան ալիքի վրա։ Այնպես որ հետևեք ալիքիս և կիմանաք ձեր բոլոր հարցերի պատասխաններ, եթե ցանկանում եք ձեր անհատականը իմանալ, այսինքն հենց կոնկրետ այն կանխատեսումը, որը ձեզ է վերաբերում, դա պետք է գաք արդեն խորհրդատվության։ Շարունակում ենք փետրվարը ներկայացնել, բավականին լարված է նաև լարված, այդ փետրվարյան լարվածությունը կշարունակվի նաև մարտ ամսվա ընթացքում, և ես ուզում եմ տեսնել, թե երբ տեղի կունենա Մարսի և Ուրանի քառակուսին։ Իհարկե հաջորդ եթերներում նույնպես մենք անդրադառնանք, բայց այժմ ընդհանուր, այսպես ես ուզում եմ ներկայացնել ձեզ, թե ինչ է սպասվում փետրվարին, ну մարտի սկզբին արդեն տեղի կունենա այդ չարաբաստի քառակուսին ու Մարսի և Ուրանի միջև, որը իհարկե շատ վտանգավոր է, հղի է զանազան, թե ռազմական լարվածություններով, թե տեխնածին վթարներով, թե բնական ինչ-որ բարդ պայմաններով, բարդ արհավիրքներով, և դա հենց մարտի 8-ին և 9-ին տեղի կունենա, շատ տեսեք, մարտի 8-ին լուսինը միանում է Մարսին և Վեներային, 18 աստիճանում գտնվում է Մարսը և գնում է դեպի Ուրանը այդ լարված քառակուսին, և մարտի 9-ին նույնպես մենք ունենանք արդեն հստակ քառակուսի Մարսի և Ուրանի միջև, որը հղի է զանազան նույնպես բարդություններով, լարվածություններով, այդ օրը նույնպես ես հատկապես խորհուրդ չեմ տալիս ձեզ ճամփորդել օդով, օդանավով, որտև Ուրանը դա ավիացիայի հետ է կապված, և Մարսի արկածությունը դա նշանակում է ավիացիոն ինչ-որ հարվածներ կարող է նշանակել, ընդա նույնպես։ Աստիճանաբար մոլորակներ իհարկե կուտակվելու են ձկներում մարտի սկզբից, բայց այնուամենայնիվ այդ լարվածությունը ես նաև այժմ կներկայացնեմ Վեներայի և Ուրանի քառակուսին, որովհետև այդ մոլորակների քառակուսին ևս բավականին ծանր է, լարված է, հատկապես կանանց համար, կանանց հետ փոխհարաբերվելու համար, դա արդեն մարտի 3-ին տեղի կունենա այդ քառակուսին նաև Վեներա և Ուրանի միջև, այդ բոլոր օրերը և նրանց մոտակայքում իհարկե պետք է շատ զգուշ լինել միջանձնային փոխհարաբերություններում, ճամփորդությունների հետ կապված և այլ գործառույթներում, իհարկե դա պետք է նայել անհատական ձեր հորոսկոպի դիրքերի հետ կապված, այդպես չի կարելի միանշանակ ասել։ Ну, մարտի հետագա կանխատեսումները արդեն կտան փետրվարի վերջում, բայց այդ լարվածությունը փետրվարյան իհարկե բավականին, այսպես հատկապես վիշապի տարվա սկզբում պայմանավորելու է հետագա բոլոր ամիսների զարգացումները և հատկապես այն տեսանկյունս հրեղեն ամիս է լինելու, փետրվարը հրեղեն վագրի ամիս է լինելու, և դա իհարկե նույնպես այդ բոլոր հրեղեն ամիսները հղեն ամեն տեսակ լարվածություններով և խնդիրներով, դա արդեն ծանոթ է ձեզ, բազմիցս անդրադարձել եմ այդ թեմաներին, շատ անհանգիստ ամիս է լինելու, շատ տատանողական ամտով, գիտեք ինքը փետրվարը վագ, վագրի ամիսն է, իսկ վագրը դա ճամփորդող ձի է, չինական մետաֆիզիկա, այդ նամանավանդ այդ բարբերաշրջանների փոփոխությունն է տեղի ունենալու, և մենք կմտնենք 9-րդ աստղի բարբերաշրջան, իսկ 9-րդ աստղը ուրեմն գիտեք, որ հրեղեն աստղ է,
Սիրելի բարեկամներ, կարևոր հարցերի շուրջ եմ խոսում, ես տենց տեսնում եմ, որ ձեզ դա չի հետաքրքրում, եթե չի հետաքրքրում, եկեք ավարտենք այս ուղիղ եթերը, որովհետև տեսնում եմ, որ արձագանք չկա, որովիցե ձևով ես իհարկե մնացել է 10 րոպե, այժմ ես ձեզ պետք է ներկայացնեմ շատ կարևոր թեմա, որը նախապատրաստել եմ, բավականին ամիսներ շարունակ մտածել եմ այդ թեմաների շուրջ, այդ թե ինչու, որն է այդ կոդը քաղաքակրթական հայ ժողովրդի, թե ինչու է ուրեմն հենց այդպիսի զարգացումներ մեր մոտ տեղի ունենում, ինչն է պատճառը, որ հայ ժողովուրդը դարեր շարունակ այս անկման մեջ է, քաղաքակրթական և չնայած, որ հզորագույն էսպես ունենք մենք լուրջ մշակութային ժառանգություն, լուրջ թե նյութական, թե հոգևոր մշակույթի տեսակետից շատ նախանձելի մշակույթ է, շատ նախանձելի ժառանգություն է, բայց այնուամենայնիվ հայ ժողովուրդը, եթե ունակ է ստեղծելու այդպիսի գոհարներ, թե ունակ է ծնելու այդպիսի զոր մեծություններ, ինչպիսին է Մեսրոպ Մաշտոցը, Վարդան Մամիկոնյանը, Նարեկացին և այլն, ապա ինչու մենք չունենք այդ քաղաքակրթական հաջորդականություն, այսինքն ինչու անընդհատ դարերի ընթացքում մեզ մոտ ընդհատվել է հաջորդականություն, այսինքն այդ թագավորություն անկումները անկում են ապրել գոյությունով, իսկ 200 տարի, 100 տարի հետո նորից են վերակենդանացել, ինչու է դա այդպես տեղի ունենում։ Եվ իհարկե, սիրելի Շուշան, այո, միայն սեփական անձի մասին չի պետք մտածես, և հենց սրանումն է արմատական խնդիրը, որ հայ ժողովուրդը այնպիսի բնավորություն ունի, որ ընդհանրապես շատ զարգացած է մեր մոտատ եսը, և դա նաև արտահայտում է նրանում, որ խմբակային խաղեր մենք չենք, մենք լավ շախմատ ենք խաղում, բայց չենք կարողանում ենթադրենք ֆուտբոլ խաղալ, ինչու, որովհետև եսը շատ ուժեղ զարգացած է հայ մոտ, և դժվար է այսպես գլոբալ մտածել, ավելի մտածել նաև դիմացիների մասին, ոչ միայն քո մասին, թե եսը քո մոտ զարգացած է, այս մեծագույն խնդիրն է հայ ժողովրդի, ես մի քանի խնդիրներին այսպես կանդրադառնամ, այժմ ես ներկայացնեմ, թե ինչպիսին է իրականում, ինչու հենց մեծագույն մեր նվաճումները, մեծագույն մեր հենց քաղաքակրթական նվաճումները, այսինքն մեր հզոր թագավորությունները ստեղծվել են հենց կոնկրետ տվյալ այս կամ այն պատմական ժամանակահատվածներում, և մենք ունեցել ենք պատմության ընթացքում համենայնդեպս մեզ հայտնի պատմությունը, որովհետև հայ ժողովրդի պատմությունը հաշվում է տասնյակ հազարավոր տարիներ, դա փաստ է, բայց մենք այն, ինչ որ մենք գիտենք, մենք հիմնվում ենք ոչ թե այն հեքիաթների երազների վրա, որի մասին այսպես խոսում են հայրից հետ, մարդկությունը ձևավորվել և այլն, դա մի կողմ ենք դնում, մենք խոսում ենք այն մասին, թե ինչ է մեզ հայտնի պատմությունից, և մեզ պատմությունից հայտնի է, որ մենք ունեցել ենք երկու հզորագույն հարստություններ, Արտաշեսյանների և Աշակունիների հարստությունները, որոնք գոյություն են ունեցել, Արտաշեսյանները մեր թվարկությունից առաջ 170-ից մինչև մեր թվարկության առաջին դար, այդ Էրատոն, այ առաջի դարում է ապրել, և Աշակունիների հարստությունը, պարթևական այդ արքայատոմը, զոր, որ Հայաստանին տվել է, և այնքան հայ ժողովրդին այնքան այսպես զարգացում է պարգևել, որը որ անգնահատելի է այդ Աշակունիների կառավարում, ընդհանրապես Հայաստանում տեղի ունեցել մեր թվարկության 66-ից մինչև 428 թվականները, որից հետո գիտեք, որ Հայաստանը վերածվել է մարսպանության և հիմնականում գտնվել է Պարսկաստանի կրկին տիրապետության տակ արդեն 428 թվականին։
Եվ ինչու հենց այդ ժամանակահատվածում մենք ունեցել ենք այդպիսի հզոր թագավոր, ինչպիսին է օրինակ Տիգրան Մեծը, որը ծովից ծով էր սարքել Հայաստանում, բոլոր շատ ու հզոր թագավորներ ենք ունեցել, բայց հզորագույնը, որը մեզ հայտնի է պատմության մեջ, դա Տիգրան, ինչու է դա տեղ ունեցել։ Սիրելի բարեկամներ, ուսումնասիրելով ես կվելուցեմ բնականաբար աստղաբանության տեսանկյունից, ես չեմ կարող դա վերլուծել այսպես, կարող եմ, բայց այժմ մենք վերլուծենք դա աստղաբանության տեսանկյունից, ինչ մորակային դիրքեր են եղել այդ ժամանակ, որ շուրջ 618 տարի շարունակ մենք ունեցել ենք շատ չնչին ընդմիջումներով, մենք ունեցել ենք հզոր պետականություն, ինչու, որովհետև հենց այդքան տարիների ընթացքում, սիրելի բարեկամներ, Ուրանը և Պլուտոնը միանում էին ջրհոս աստղակերպում։ Ինչ պատճառով հայ ժողովրդի այդ պատմական քաղաքակրթական կոդը կապված է ջրհոս և այծեղջյուր աստղակերպերի հետ։ Իհարկե, նաև հզոր թագավորություններ, հզոր կահակալություններ կային նաև սկսված մեր թվարկությունից առաջ 7-րդ դարից, բայց այդ ժամանակ 7-րդ դարից սկսած, գիտեք, որ այդ ռուսա թագավորն է եղել, որի մասին ես նախորդ անգամ ձեզ պատմեցի, 670-647 թվականներ մեր թվարկությունից առաջ, ահա այդ ժամանակվանից Ուրանը և Պլուտոնը միացել են այդ եղջյուրում, բայց հզորության գագաթնակետին հայոց թագավորությունները հասել են այն ժամանակ, երբ որ Ուրանը և Պլուտոնը միացել են ջրհոսում, դա տեղի է ունեցել 3 անգամ 618 տարիների ընթացքում։ Եվ առաջին անգամ, երբ ձևավորվեց այդ Աթաշեսյանների թագավորությունը, մեր թվարկությունից առաջ 184-ից 160 թվականներին գահակալել է Արտաշես առաջինը, առաջին անգամ այդ միությունը տեղի ունեցավ։ Այնուհետև երկրորդ անգամ այդ միությունը տեղի ունեցավ, ուրեմն 62-ից 86 թվականներին, արդեն մեր թվարկության և իշխանության եկավ այդ ժամանակ տրդատ առաջի թագավորը, որը ստեղության, այսպես տեսեք, հիմնադրվեց աշակունիների գահակալությունը, և ի վերջո երրորդ անգամ այդ միությունը Ուրան և Պլուտոնի տեղի ունեցավ, դա 306-ից 330-328 թվականին, և Պլուտոնը գտնվում էր ջրհոսում 306-ից 330 թվերին, և դա գիտեք, որ տրդատ երրորդ մեծի գահակալության ժամանակահատվածն է, որը ոչ գիտեք, որ 301 թվականին ընդունվեց, պետականորեն ընդունվեց, հռչակվեց քրիստոնեությունը պետական կրոն, և նաև մեծ հայքի այդ տարածքային ամբողջականությունը ամրապնդվեց, վերականգնվեց և ամրապնդվեց, դա շատ կարևոր տարեթիվ, այդ 306-ից 330 թվականներին նաև ձևավորվեց բյուզանդական կայսրությունը, Կոնստանդինոս առաջի կայսրը ստեղծեց Կոնստանդնուպոլիս քաղաքը, գիտեք, որ կառուցվեց այդ քաղաքը Կոնստանդինոս Մեծը, 272-ից 337 թվականներն է, և ստեղծվեց այդ, ուրեմն, կառուցվեց նաև Կոնստանդնուպոլիս, ես դրա մասին իհարկե անդրադարձել եմ, սիրելի բարեկամներ, բայց այնուամենայնիվ հիշեցնեմ, այսինքն ամենակարևոր քաղաքակրթական տրանսֆորմացիաները, որոնք տեղի են ունեցել հայ ժողովրդի միջև, մեջ տեղի են ունեցել այն ժամանակ, երբ որ Ուրանը և Պլուտոնը, Ուրանը դա գիտեք, որ հեղափոխական մորակ է, հինը ջնջենք, նորը ստեղծենք, և Պլուտոնը դա բոլոր այդ գենետիկ հիշողության, գենետիկ մեր ճակատագրի, մեր հայ բախտի, այսպես հանրագուման է, դրեք երբ նրանք միանում են, վերջին անգամ դա տեղի ունեցավ արդեն 330 թվականին դա տեղի ունեցավ 28 աստիճան ջրհոսում, միջալոց շատ հետաքրքիր է, որ 28 աստիճան ջրհոսում այժմ Հայաստանի Հանրապետության լուսինն է գտնվում, այսինքն ժողովուրդը կրում է իր մեջ այդ հիշողությունը,
հզորության, հզոր գահակալությունների, թակավորությունների իշողությունը, եւ հենց դա ուզում են ոչնչացնեն եւ ջախջախեն մեր այսպես ուրեմն ուրանի եւ պլուտոնի միությունը, սիրելիներս, տեղի ունեցավ վերջին անգամ, դա 328 թվականին, սիրելի բարեկամներ, տեղի ունեցավ դեկտեմբերի 12-ին 28 աստիճան ջրոսում, եւ այդ հիշողությունը ուզում են ջնջել հայ ժողովրդի մեջից, եւ առհասարակ մինչ այդ եւ դրանից հետո իհարկե հայ ժողովուրդը ունեցել է հզոր թագավորություններ, բագրատունիների թագավորություն, զաքարյանների թագավորություն, ռումինյանների թագավորությունը, այսինքն դա արդեն Կիլիկյան Հայաստանն է եղել, բայց դա այսպես ամբողջական պատմական Հայաստանը չի ընդգրկել, դա միայն հատվածաբար է եղել, հատվածներ են եղել մեր տիրապետության տակ, եւ դրանից հետո իհարկե շատ տևական ժամանակ, շուրջ 1000 տարի անկում է ապրել հայոց պետականությունը։ Սիրելիներս, ես պետք է ասեմ, որ նախ 387 թվականին արդեն այդ վերջին միությունից հետո, ուրանի եւ պլուտոնի այդ միությունից հետո, մոտավորապես 50 տարի անց Հայաստանը բաժանվեց Պարսկաստանի եւ Բյուզանդիայի միջև, նիսկ 428 թվականին ստեղծվեց այդ մարսպանական Հայաստանը, որը արդեն դարերով այսպես անկում է ապրել հայոց պետականությունը։ Ինչ վերաբերվում է նրան, երբ հնարավոր է կրկին այդ զորությունը վերականգնվի, այսինքն հայոց զորությունը վերականգնվի եւ ստեղծ ամբողջականորեն միավորվի պատմական Հայաստանը, նորից պետականություն ստեղծի իր պատմական հայկական լեռնաշխարի ամբողջ այսպես տարածքում։ Ցավալիորեն, սիրելի բակայանս, պետք է ասեմ, որ ուրանի եւ պլուտոնի հերթական միությունը տեղի կունենա 3503 թվականին, հաջորդ միությունը, դեռ պատմության ընթացքում չի կրկնվել ուրանի եւ պլուտոնի միությունը, սկսած ուրեմն 328-ից հետո էլ չի կրկնվել, դա տեղի կունենա փետրվարի 19-ին 3503 թվականին առաջին աստիճան ջրհոսում, եւ ջրհոսում կհավաքվեն նաեւ այլ մորակներ, շատ հետաքրքիր, դա կլինի հայոց թագավորության կամ պետականության ամբողջական վերածնունդը, դե որպեսի դա չլինի, իհարկե դրա համար հենց իշխանությանը բերվել հենց այն ժամանակ, երբ որ կրկին պլուտոնը գտնվում է ջրհոսում եւ նախ գտնվում էր այդ եղջյուրում, ասացին, որ այդ եղջյուրը նույնպես պատմական կոդի հայ ժողովրդի շատ կարեւոր մաս է կազմում, հենց այդ ժամանակահատվածի համար բերվել է իշխանության այս պատմության մեջ մեծագույն դավաճանը, մեծագույն այսպես հայոց քանդիչը Նիկոլ Փաշինյանը, ինչու է դարվում, որովհետև դա այդ տեղեկությունը իհարկե պարզ է, որ կա այդ համաշխարհային կառավարության մեջ, որ անպայման դա վերականգնվելու է, բայց նպատակը այն է, որ այս պատմական Հայաստանի այս արևելյան հատվածից ընդհանրապես հայերին դուրս մղեն։ Բայց այնուամենայնիվ դա չի ստացվի, որովհետև, այսինքն, անգամ եթե այստեղ հայկական ներկայություն չմնա, մենք տեսել ենք Իսրայելի օրինակով, որ հնարավոր է վերականգնել պետականությունը, անգամ եթե տվյալ տարածքում ազգը չի բնակվում, այսինքն վերաբնակեցման ձևով, որը եւ տեղի ունեցել Իսրայելի պարագայում, այսինքն անպայմանորեն դա տեղի կունենա, բայց իհարկե մոտ պատմական ապագայում դա չի երևում, ցավալիորեն չի երևում։ Ես շատ ավելի հետաքրքիր թեմաներ էի նախատեսել, բայց քանի որ ես տեսնում եմ, որ դե լուսավոր էսպես պայծառ եղանակ է, հետաքրքրություն առանձնապես չկա, երևի առանձին վիդեո կներկայացնեմ այս թեմայի շուրջ, այժմ արդեն մենք 1 ժամ 2 րոպե ուղիղ եթերում են, կարծում եմ արդեն ժամանակն է
ավարտել մեր այս ուղիղ եթերի հետաքրքրություն ես տեսնում եմ 0 եւ դա ինչի մասին է խոսում, ինչու ենք մենք հայտնվել այս, որովհետեւ մեզ բացարձակ չի հետաքրքրում մեր պատմական անցյալը, մենք նման ենք այն մարդու, որի համար միայն տարիներն են անցնում, ասես կան չէ մարդիկ, ովքեր միայն տարիներն են իրենց համար անցնում, բայց որովից է հոգևոր զարգացում, որովից է ինչ որ փոփոխություն ենք չեն ի, նրանք ապրում են, սնվում են, բազմանում են եւ մահանում են։ Ա հայ ազգը նման է այդպիսի մի մարդու, որի համար միայն հազարամյակներ են անցնում, որովից է զարգացում, որովից է առաջ խաղացում, մենք չենք գրանցում։ Ճիշտ է, ունեցել ենք հզոր հոգևոր առաջնորդներ, հզոր զորահրամանատարներ, հայոց բանակը եղել է դարեր շարունակ ամենահզորագույնը աշխարհում, բայց դա այսպես մենք այդ նույն վիճակում ենք, ինչ որ ներկայացրել է Մովսես Խորենացին իր ողբում։ Մովսես Խորենացին, իհեսնեմ, ապրում էր 5-րդ դարում, անցել է 16 դար, որովից է բան հայ ժողովրդի նկարագրում, որը նա ներկայացրել է մեզ, նա, եթե հիշում եք, այդ ողբում նա ասում էր, որ հայերը անմիաբան են, մեծամիտ են, պառակտված են, քցող են եւ այլն, եւ այսինքն այդ ամենը, ինչ որ մենք հիմա տեսնում ենք, այդ նույնը եղել է 16 դար առաջ։ Այդ իսկ պատճառով իհարկե Պլուտոնը շատ վտանգավոր մոլորակ է, եւ նա մուտք է գործում ջրոզ, նա պահանջելու է վերանայել կամ վերա, եթե ազգը չտրանսֆորմացվի, եթե չվերափոխում տեղի չունենա այդ բոլոր, այսինքն եթե շարունակվի այդ անտարբերությունը պատմության նկատմամբ, հիմա արդեն անցել են ոչ միայն այդ դպրոցը արդեն կազմականդել են, բանակը կազմականդում են, հիմա արդեն անցել են մատենադարանի կազմականդմանը, այսինքն բոլորը տկած ունեն իհարկե, բայց այդ ձեռագրերը շուտով ընդհանրապես կփտեն, կգնան, որտեղ դրանք ոչ մեկին պետք չեն ըստ էության, փակել են ձեռագրերի ուրեմն վերարտադրության այդ բաժինը, այսինքն ձեռագիրը արտագրել էին, արտագրում էին այդ մարդիկ, այդ բաժինը փակել են մատենադարանում, եւ աստիճանաբար այդ բոլոր ձեռագրերը կպտեն կգնան։ Իհարկե դա ոչ մեկին չի հետաքրքրում, դատելով նաեւ ձեր ոչ այսպես շատ թույլ ակտիվությունից, այսինքն սա գալիս է ապացուցելու այն պարս գաղափարը, պարզ միտքը, որ հայ ժողովրդին պետք չէ իր պատմական ժառանգությունը։ Պաճառների մասին ինչու է այդպես տեղի ունենում, ես կարծում եմ ամենահիմնական հիմնարար պաճառը նա է, որ դարեր շարունակ ակտիվ պասիոնար մասան Հայաստանից կամ բռնի կերպով դուրս է բերվել կամ իր հուժարկանքով արտագաղթել է, այսինքն բոլոր այդ պասիոնար ակտիվ մարդիկ, ովքեր հնարավոր է փոխեին ինչ-որ բան, հնարավոր է զարթնացնեին հասարակությունը կամ վերականգնեին այդ այսպես քայքայված հոգևոր ոլորտը, նրանք դուրս են բերվել Հայաստանից կամ գաղթել են, գիտեք, որ մշտապես, եւ այդ գործընթացը տեղի ունեցել շատ վաղուցմանից, մեր թվարկությունից առաջ 5-րդ հազարամյակից իմ կարծիքով, եւ ահա սա է պատճառը, որ մենք այս վիճակում ենք։ Նաեւ խորթային շրջանում ինչու այնուամենայնիվ դա դանդաղեց, որովհետև խորթային միության ժամանակ, գիտեք, այդ երկաթե վարագույրը կար եւ բարդացված էր այդ արտագաղթի կամ խորթային միությունից դուրս գալու այդ կարգը, այդ իսկ պատճառով գեներացվեց 1988 թվականին այդ Ղարաբաղյան շարժումը, որը բերեց, հանգեցրեց հայոց պետականության ստեղծման վերականգնմանը եւ Հայաստանի երրորդ հանրապետության ստեղծմանը, բայց այժմ սահմանները բաց են, ազատ մարդիկ դուրս են գալիս եւ ամբողջ պասիոնոր մասան, գիտեք, որ ակտիվ մասան, հեղափոխական մասան, այդ ուրանը ամբողջությամբ դուրս է եկել մեր երկրից եւ
Իհարկե մնացել են անտարբեր մարդիկ, անտարբեր ժողովուրդը, որի համար անցնում են միայն տարիները եւ դարերը եւ հազարամյակները եւ նա նույնն է մնում, նույն այսպես իր ստերեոտիպների, իր մտածելակերպի շրջանակում, որտեղ հաց են տեղ կաց եւ այլն եւ այլն։ Սա է պատճառը։ Եվ իհարկե դարերի ընթացքում կուտակված այդ սխալները, դարերի պարզ բան, եթե մարդ, սիրելիներս, եթե մի մարդ, խոսքը Արթուր Մեսչյանի մասին է, երգում է, որ բելը հաղթեց հայկին, ոնց կարելի այդ մարդուն վստահել մատենադարանի նման մեր հզոր վիթխարի այդ գրապահոցի շենքի կառուցումը։ Դա պարզապես դա չէր կարելի անել, այդպիսի մարդը, որ հայկական երգեր է երգում, ոնց կարելի իրան վստահել մատենադարանի շենքի կառուցումը։ Դե նա ոչ մի հոգևոր բովանդակություն չունի, նա կապ չունի հայ ազգի հոգևոր դաշտի հետ։ Ես ուղղակի չգիտեմ, և այսպիսի սխալներ, իհարկե սա կարելի ասել այս դարաշրջանի, այս շրջանի սխալը, բայց այդպիսի սխալներ հազարամյակներ, տասնյակ հազար տարիներ, ասած եմ, որ կուտակվել են մեր ազգի մեջ, և դրանք վերածվել են ահա այս մշտական աղետների այդ այսպես աղբյուրի, որտեղ անընդհատ մենք ինչ-որ աղետների մեջ ենք հայտնվում, ինչու հենց դրա պատճառով դարե շարունակ այսպիսի քաղաքականության հետևանքով։ Եվ գիտեք ինչ, կարմայի օրենքը քնած չէ, կարմայի օրենքը գործում է, եթե ձեր նախնիները, ասում է կարմայի օրենքը, սխալներ են գործել, դա չի նշանակում, որ դուք ազատվում եք այդ սխալների դիմաց պատասխան տալուց, դա նշանակում է, որ ընդհակառակը դուք պատասխանելու եք այս սխալների համար։ Եվ ահա այս տասնյակ հազարավոր տարիների ընթացքում ու առնվազն կարելի ասել 7000 տարվա այդ բոլոր այդ սխալները իհարկե կուտակվել են, և հիմա մենք պետք է այդ պատասխանը անխուսափելիորեն տանք և շատ դաժան պատասխան ենք տալիս ըստ էության։ Դամատյան Աննան գրում է, դեգրադացիա է ենթարկվում մարդկային ուղեղը, հոգևորը վերածվել է, ստամոքսը կարևոր է։ Այո, սիրելի Աննա, ստամոքսը կարևոր է, և ես կարծում եմ, ինչու են տեղի ունենում այս դավաճանությունները, ինչու այս հսկայական, այսինքն պատմության մեջ ամենամեծ դավաճանությունը, ինչ որ տեղի ունեցել, տեղի ունենում մեր աչքերի առջև, այսինքն ամբողջությամբ պատրաստվում են հանձնել Հայաստանի տարածքը, և դա ինչու է տեղի ունենում, ինչու մարդիկ չեն դիմադրում դրան, որովհետև այն կենտրոնները, որոնք իհարկե լավագույն կերպով ուսումնասիրել են և հաջորդի պատմությունը և այս աստղաբանական պարբերաշրջանները, նրանք շատ լավ գիտեն, նրանք ներկայացրել են թե Նիկոլ Փաշինյանին, թե նրա խմբակին, այսպես ասած ազգակործան խմբակին, որ սա է լինելու վերջը, սիրելիներս, որ հայ ժողովուրդը անխուսափելիորեն վերանալու է, որովհետև հիմա ուրանի և պլուտոնի միությունը չի կայանում ջրհոս աստղակերպում, և գոնե փող կաշխատեք, ընս իմ կարծիքով դա է հիմնական այսպես պատճառը, իհարկե մնացած այլ բոլոր այդ սխալները հաշվի առնելով, և այսպես կոչված այդ հայկական բախտը դա չի ձևավորվել այսպես, չգիտեմ, թուրքերի, պարսիկների, ռուսների պատճառով չի հայ ազգը հայտնվել այս վիճակում, այլ ընդհակառակը պատճառը նա է, որ մենք ինքներս ստեղծել ենք այնպիսի գործել ենք այնպիսի սխալներ, այնպիսի քայլեր ենք արել, որը բերել է այս սարսափելի կործանման, այսինքն պատմական Հայաստանը, դե գիտեք, որ 300,000 քառակուսի է, իսկ այժմ մենք անգամ չունենք 30,000 քառակուսի, և դժվար էլ ունենանք, այսինքն 10 անգամ պակասել է մեր տարածքը, և տակը ինչ է մնացել, ոչինչ, այսինքն սա շատ լուրջ խնդիր է, սա շատ այսպես քաղաքակրթական վիթխարի խնդիր է հայ ժողովրդի զարգացումը, և այսինքն հայ ժողովրդի դեգրադացիան, որ 15 դար, 16 դար հայ ժողովուրդը ըստ էության դեգրադացվել է, և վերջո դա գիտեք հանգեցրել է տարածքների զիջմանը, մշտապես
սկսած արդեն Բագրատունների թագավորության այդ վերջին շրջանից, գիտեք, Բագրատունների թագավորությունը 1885-ից 1045 թվականից այդ ժամանակ 1041 թվականին Պլուտոնը մտավ ջրհոս եւ ամբողջությամբ կազմականդեց Բագրատունների թագավորությունը, նույնը տեղի ունեցել նաեւ Զաքարյանների ժամանակահատվածում, այսինքն այդ դեգրադացիան հասել է իր բարձրակետին եւ այժմ վտանգավոր իրավիճակում ենք, նորից Պլուտոնը ջերհոսում է, որը որ շատ մեծ վտանգներով է հղի, որովհետև ուրանը չկա, այսինքն ուրանը երբ չի միանում Պլուտոնին, դա բերում է շատ սարսափելի հետևանքների հայ ժողովրդի համար։ Եվ եթե այդ բասյոնար մասան չհավաքվի Հայաստանում, եթե նրանք չվերադառնան, նրանք հիմա Հայաստանում չեն, Հայաստանից դուրս են, ապա շատ տխուր ավարտ կունենանք։ Աստված, սիրելի Էդվին Վանեսյան, դու գրում եք, ոչ ազգը չի վերանա, Արգելյանը Աստված մեզ պահապան։ Այո, Աստված բոլորին է պահապան, բայց գիտեք ինչ, երբ մարդ մշտապես սխալներ է գործում, երբ այդ անեկդոտը, որ պատմությունը, որ մարդը խորտակվում է եւ անընդհատ ինչ-որ նավակ է հայտնվում, նավ է հայտնվում եւ նա հրաժարվում, ասում է ոչ, ոչ, Աստված ինձ կփրկի, հետո երկրորդ նավն է հայտնվում, երրորդ նավն է հայտնվում, բոլոր փրկություններից, օգնություններից, փրկողակներից այդ մարդը հրաժարվում է եւ երբ նա խորտակվում է, գնում է Աստծո մոտ եւ հարցնում, իսկ ինչու ինձ չփրկեցիր, եւ Աստված պատասխանում է 3 անգամ, ես քեզ նավ ուղարկեցի, որը քեզ կփրկեր, ինչու դու չգնացիր, չփրկվեցիր, ինչու դու չընդունեցիր այդ օգնությունը, սա շատ պարզ է։ Եվ հայ ազգը ցավալիորեն նման է այդ մարդուն, որը նստած ասում է, այ հիմա այդ երկնքից կիչնի Վարդան Մամիկոնյանը, Սասունցի Դավիթը, փոքր մհերը հիմա կգա եւ ինձ կփրկի, բայց չէ՞ որ մենք ապրում ենք ֆիզիկական իրականության մեջ, ֆիզիկական իրականությունը ունի իր օրենքները, եւ երբ ես ուղղակի դա էլ ասեմ եւ եզրափակեմ այս եթերը, արդեն 1 ժամ 14 րոպե մենք ուղի եթերում ենք, երբ գիտեք, որ նոր կտակարանյան պատմություն է դա, եւ հիմա մեզ է վերաբերվում, 40 օր անապատում ծոմ պահելուց հետո, երբ Քրիստոսին մոտենում է Սատանան եւ ասում է, չէ՞ որ դու Աստված ես, դու միթե չես կարող դու այս քարերը հաց սարքես եւ հագեցնես քո սովը, եւ նա պատասխանեց, գիտեք, որ ոչ միայն հացիվ, այլ բանիվ, այսինքն ոչ միայն հացով է կենթանի մարդ, այլ նաեւ ցանկացած խոսքով Աստվածային, այսինքն սա է մեր մարտահրավերը, որը շուրջ երևի մինչև 2000 տարվա ընթացքում մարդկության առջև դրվելու է, այսինքն այդ ոչ միայն հացիվը, դա պետք է գիտակցել, և քանի դեռ մենք դա չենք գիտակցել, իհարկե գործանման վտանգը մեր առջև մշտապես լինելու է, սա շատ կարևոր հանգամանք է, այսինքն այդ մարտահրավերը, այդ մարտահրավերին Սատանայի պետք է պատասխանի մարդը իր քայլերով, իր գործողություններով, Աստված չի կարող դա անել, դա մարդը պետք է անի, այսինքն մարդը ազատություն ունի եւ այդ պատճառով Աստված դե իրավունք չունի խառնվելու դրա մեջ, հասկանում եք, այդ կոնկրետ հարցերի շուրջ։ Եվ սա, եթե հայ ժողովուրդը իսկապես Աստծո պրոյեկտ է եւ չգիտեմ Աստուցել վեր է որոշ տեսաբանների, ուրեմն նախ եւ առաջ հայ ժողովրդից պետք է դուրս գա այդ մարտահրավերի պատասխանը։ Ահա այսքան է, սիրելի բարեկամներ, այսօր քիչ էիք, չգիտեմ ինչու, երևի եղանակներ, թե ինչներ նպաստում, այնականում զբաղված եք, հասկանալի է, բայց այնուամենայնիվ շատ վտանգավոր եզրագծին ենք մոտեցել, պետք է սթափվել, պետք է գիտակցել մեր սխալները, որովհետև 24 թվը 2024 թվը դա կարմայի տարիքն է, կարմայի տարին է,
որովհետև թիվը 8-ն է, 2024 թվի այդ բոլոր թվերը, եթե գումար ենք ստացվի, ու Սատուրնի տարին է, և անպայման պետք է այդ բոլոր խնդիրների հետ մարդը առերեսվի այս տարի, այսինքն բոլոր կարմիկական խնդիրների հետ պետք է առերեսվեք և կարողանաք այդ լուծումները տալ, որովհետև անգամ մեկ քայլ կարող է ազատել ձեզ այդ ծանր կարմայից, այսինքն մեկ ճիշտ քայլ անգամ կարող է ձեզ ազատագրել, բերել ազատություն, իսկ դրա համար ինչ է պետք, դրա համար պետք է ճանաչել ճշմարտությունը, ճանաչեք ճշմարտությունը, և նա ձեզ կդարձնի ազատ, ասում էր Հիսուսը։ Ահա այսքանը, թույլ տվեք այս դրական նոտայի վրա ավարտել մեր այս ուղիղ եթերը։ Ես հիշեցնեմ, որ հաջորդ կիրակի մենք եթեր չենք ունենալու, որովհետև նոր տարվա սկիզբն է, չինական նոր տարին է, փետրվարի 4-ն է լինելու, և կրկին եթերները կվերսկսվեն փետրվարի արդեն 11-ին։ Ահա այսքանը, սիրելի բարեկամներ, ես շատ ուրախ եմ, շատ երջանիկ եմ, որ այնուամենայնիվ կա հետաքրքրությունը, հույս կա, որ մեր ազգը կվերածնվի, թեկուզ և դեռևս հիմա շատ քիչ մարդ է դրանով հետաքրքրվում, և շատ քիչ մարդ է ուզում հասկանալ պատճառները, բայց այնուամենայնիվ այդ մարդկանց թվում, ես վստահ եմ, որ կշատանա մոտակա 20 տարիների ընթացքում, թող լինի հայ ժողովրդի վերածննդի ժամանակահատված, երբ Պլուտոնը գտնվում է Ջրոսում։ Այսքանը, սիրելի բարեկամներ, ձեզ մաղթում եմ ամենայն բարի, կհանդիպենք, ստեսցիք։